Ամեն մի արցունի մեկ պատասխան։ Երկար ժամանակ չէի խոսում, և այսօր նորից պետք է խոսվի այս ամենի մասին։ Ինչի պետք է խոսվի այս ամենի մասին, քանի որ մեր տղաներից մեկի մոտ մի ուսանողի աղջիկ ձայնագրություն էր ուղարկել և բացատրել տվյալներ, որը նաև վերլուծելուց հետո այս ֆիլմը պետք է որ հասկանաք և իրականությունը նաև հասկանաք, թե ինչ է կատարում։ Գտնենք ամեն հարցի մեկ պատասխան։ Ինչպես հիշում ենք, Նիկոլը իր նստած հենց առաջի տարիներում, կարծեմ 18 թվականին էր, Սու 30 SM գնեց, երկու հատ։ Այս Սու 30 SM-ի մեջ տեղավորվում են երկու անձ, առաջի և երկրորդ։ Եվ ինչի համար նա գնեց այս ինքնաթիռը, ինչն էր նպատակը։ Նիկոլն ուզում էր Ադրբեջանի վրա արձակվել, կամ Ադրբեջանից պաշտպանվել, կամ այլ քայլեր էր դիմում, իհարկե ոչ։ Եթե մենք դիտարկում ենք այսօրվա նրա կատարածը, ապա այստեղ պետք է լավ հասկանալ, ինչու հենց երկու հատ գնեց Սու 30 SM։ Եվ շարունակենք, որպեսզի պարզ լինի։ Նիկոլը իր նստած օրվանից, բացի դա ես իրեն լավ չեմ ճանաչել, ընդհանրապես չեմ էլ ճանաչում, բայց չեմ ուսումնասիրել այդ թվականներից, երբ որ նրա աննակոչվածին ձթում էին սրա վրա Լևոնն ու կինը, կամ երբ որ տարբեր մարդկանցից երեխաներ էր ունենում, ապա այստեղ այս ինքնաթիռը գնելու համար ինչ-որ մի պատճառ էր, պետք իմանալով հանդերձ, որ Ռուսաստանը չէլ տալու զենքերը սրան համապատասխան, այսինքն դու ինքդ կարող ես դու ստեղծիր զենքերը, ինքդ տալիս է միայն ինքնաթիռը և բոլորը։ Եվ Նիկոլը գոհունակությամբ է նայում այս ինքնաթիռին։ Ինչն է այստեղ պատճառը, ինչի նա դա կատարել, ցույց տար, որ Սերժից լավ զենքեր է գնում և այդ մի քանի 100 միլիոնը գցելով աղբաման, թե այլ նպատակ կար։ Եվ այդ աղջնակը, որը հայկական տամոչնայեք ասում, անցակետերից մեկով պետք է անցներ, Վրաստանից նա նստելով տաքսի, հետևին նստում են երկու օտար երկրացիներ, որոնք վարորդի հետ խոսում են, վարորդը ասում է, որ կիսատպռատ համարյա ոչ հասկանալի գիտի ռուսերեն, իսկ աղջիկը հրաժարվում է, լավ էլ իմանալով ռուսերենը, ասում է, որ միայն անգլերեն և անգլերեն է պատասխանում կամ հայերեն։ Հետագայում աղջիկն ու վարորդը զրուցում են, վարորդը չաչանակի մեկը երկար բարակ աղջկան ինչ-որ բաներ է պատմում, ինչպես գիտենք, վարորդները սիրում են երկար բարակ խոսել, բայց աղջիկը միացրած է լինում իր հեռախոսը, որը դնում է դրան մոտ հետևի կողմի վրա իր պայուսակի մեջ, և այնտեղ հասկանալի խոսակցություններ է գնում երկու անձնավորության, որոնք գալիս են Հայաստան։ Այդ երկու անձնավորությունը հրավիրվել են Արոմ Միրզոևի կողմից, թե ով է Արոմ Միրզոևը, կպարզենք նաև դա։ Եվ նրանք երկուսն էլ հանդիսանում են տվյալ տիպի ինքնաթիռի օդաչուներ։
Եվ խոսակցության մեջ հասկանալի է դառնում, քանի որ, ինչպես ասում են, շումը, խանգարող ձայները եւ այլն շատ էին որոշ չափով կարգավորելուց հետո հասկանալի դարձավ, որ նրանք երկու կարևոր անձնավորության են տեղափոխելու, ոչ թե նրանք տեղափոխելու են բեր կամ կրվեն ազերիների դեմ, երբ որ Նիկոլը բոլորը հանձնում է, այստեղ արդեն հասկանալ է, բայց ինչի նա ամբողջ Արցախի եւ Հայաստանից Արցախ դերկրված զենքերը հանձնեց Ալևին, նվեր տվեց, իսկ այս երկու ինքնաթիռը ոչ խփեցին ազերիները եւ մոտ օրերս նույնպես թռիչք կատարեցին, եւ ինչն է դրա պատճառը, ինչն է դրա պատճառը, եւ օթաչուները, երբ որ խոսում են, այստեղից պարզ է դառնում, որ նրանց արդեն նախապատրաստել են, որպեսզի գան Հայաստան, ինչի համար։ Եթե մենք դիտարկում ենք այս երկու օթանավերը, կարող եք դիտել նկարը, ես չեմ տեղադրել, նրանք երկու տեղանի են, Su-30SM-ը ունի երկու տեղ, որտեղ երկու օթաչու է նստում, եւ եթե երկու հատ է, այստեղ հարցը ո՞րն է։ Ուրեմն հիշենք այսպիսի մի բան եւ անցնենք արյունահեղությանը եւ անորոշությանը, երկու օթաչու։ Բացի դա նաև կարող են նստել երկու մարդ, խնդրեմ, երկու մարդն էլ կան, երբ որ Բագրատ Սրբազանի այդ միտինգները հավաքվեցին սրամոտ, արտաքին գործերի մինիստրության մոտ կամ հրապարակում սրամոտ, զորքերը հինգակի վեցակի անգամ ավելի շատ էին, քան այլ վայրերում։ Հիշենք այժմ նաև մեկ ուրիշ դեպք, երբ որ նոյեմբերի այդ առաջին օրերին 20 թվականի այս տականքը ստորագրել էր եւ փախել մտել բունկեր, սրան փողոցում սատկացնում էին, բայց չսատկացրեցին, հենց այդտեղ էր սխալը։ Եվ դրանից հետո Նիկոլը սրան նշանակում է արտաքին գործերի նախարար։ Այստեղ, երբ որ գործարքի են գնում այլ երկրների հետ, ազգային ժողովի նախագահը ոչինչ չի կարող անել, այսինքն պետք են երկու մարդ, վարչապետը եւ արտաքին գործերի նախարարը։ Եվ հիմա նաեւ ձեր մոտ հարց կառաջանա. ովքեր են այս երկուսը եւ բա սրանց ընտանիքը, այստեղ մնում է 5 անձնավորություն Հայաստանում, այստեղ մնում է 3 անձնավորություն Հայաստանում, բա սրանց ով պետք է տեղափոխի, եթե նրանք այդ ինքնաթիռներով պետք է փախչեն։ Եվ այդ խոսակցության ժամանակ մեկը մյուսին ասում է, կայսյոլները, եթե իրենք փախան, բա ընտանիքները։ Եվ մեկին խոստացել են 500,000 ԱՄՆ դոլար, մյուսը վերցրել է 3,000,000 ԱՄՆ դոլար, եւ երկուսն էլ այժմ գտնվում են Հայաստանում։ Եւ այժմ կներկայացնեմ նաեւ նրանց անուն ազգանունները, մի քիչ նրանց դիմագծերը, որպեսզի հասկանաք։ Եվ այս երկու անձնավորությունները, Միշա Սարոչկին եւ Արտուր Մալինովները, գտնվում են Հայաստանում, նրանց կամ Ռուսաստանից, կամ Ուկրաինայից արդեն գնել են վարձատրել, որպեսզի գան այս երկուսին Բագրատի այս օրերին փախցնեն, հասկանալով հանդերձ, որ այստեղ կարող են նրանց միանան նաև այլոք եւ անկառավարելի լինի իրենց փախուստը։ Ինչու նրանք չեն փախչում ռուսական այդ հսկվող Էրեբունուց ամբողջ ընտանիքով եւ ունեցվածքով? Նրանց ունեցվածքները երկուսը արդեն կատարում է, եւ
Այստեղ այս երկուսի խոսակցության ժամանակ մեկը մեկին երբ որ հարցնում է, բայց կայզյոլները ո՞նց են ընտանիքներին թողնում, այն մյուսը պատասխանում է, որ հայերը խելոք մարդիկ են, նրանք ընտանիքներին չեն ոչնչացնի, ինչպես ուզում են ապրեն, թեկուզ աղքատության մեջ հայերը այդտեղ լինեն։ Նրանցից մեկը մոտ 1.70-75 մ ուղիղ մազերով, ականջների մոտ մազերը շատ կարճ, վերևի մասում երկար, մի քիչ ավելի, երկուսն էլ կարճ կտրած մազերով, մյուսը մուգ գույնի, ոչ ռուս, ոչ հայ, մուգ գույնի, և կարծես քթի մոտ ունի հարված ստացած և քիթը մի քիչ ծռված է։ Այդ երկուսն էլ, ինչքան աղջիկը բացատրել է, այդքան էլ մնացած բացատրությունները ոչինչ չեն տալիս, սպորտային ջինսերով են և մայկաներով, դե դա արդեն ոչինչ չի տալիս, ինչքան կարողացել է տեսնել, և արյունահեղություն և անորոշություն ստեղծելով Հայաստանում այս երկուսը պետք է փախչեն, ոչ թե պետք է փախչեն նրա համար, որ արդեն իրենք գիտեն, որ իրենք երկուսն էլ հայ ազգի կողմից որոշված արդեն սատկած են, բայց ոչ թե նրա համար պետք է փախչեն, որ իրենք դա գիտեն, այլ պետք է փախչեն իրենց տերերի մոտ, որպեսզի այն տեղից էլ խայտառակեն Հայաստանը, և բացի դա թողնելով իրենց ընտանիքներին, եթե մենք նրանց ոչնչացնենք, ասեն, որ տեսեք, հայերը բարբարոսներ են, դրա համար մենք փախանք, և հենց դրա համար այդքան թանկ ինքնաթիռները Նիկոլը հենց առաջին իր ամիսներին գնեց, և այս երկուսն են հիմնական գործ կատարողները, եթե այն մյուսներին եք մտածում, ապա եթե մենք հիշենք Ղազախստանի այն փախած տղան, որը Արցախի 44 օրվա պատերազմի ժամանակ խոսում էր, որ Թիբիլիսում են գործարքը կատարել, միլիոններով գումարներ էր գալիս ճամպրուկներով Հայաստան, այդ ժամանակ Արոն էր ընտեղ, Արոն Միրզոյևն էր ընտեղ, և այս երկուսը փախչող են, և նաև իրենց ընտանիքներին հուշեմ, որ այդ երկու ինքնաթիռով նրանք փախչելու են, և այստեղ նաև հարց, այսինքն Նիկոլը դա չէր հասկանա, բայց ինչի հենց այս ինքնաթիռով, քանի որ Հայաստանը ոչ ունի պաշտպանություն սրան համապատասխան, և ոչ էլ որևէ մեկը կարող է մտածել, կամ ռուսները կարող են նույնպես թարսվել, որ Էրեբունուց Նիկոլը փախչում է ընտանիքով և կանգնեցնել տային հեղափոխություն կատարողները, այլ գաղտնի երկուսով գալիս են նստում մեզ ինքնաթիռները, և մինչև հայերը հասկանան 17-18 րոպեվա մեջ արդեն անցնում են Թուրքիայի սաման, սա է ամբողջը, թե ինչի, և եթե ձեզ թվում է, որ այս երկուսը ապահով չեն, նրանք ապահով են ոստիկանների այդ մլիցեքի հետևում, հետագայում նաև այդպես, իսկ ընտանիքներին, այստեղ խոսենք սրա ընտանիքի մասին, հետո կխոսենք նաև սրա մասին, իրականությունը այսպիսին է, որ այս մեծ սրա աղջիկը դա գրզոից է, և հենց այդ ժամանակներում, երբ որ նրանք իբր ամուսիններ էին, Գրզոն սպալնյայում սրան հետո, որից հետո Վանո և Վազգենի մոտ խոսում է, խոսակցությունը այսպես է լինում. Նիկոլ ջան, էլի գամ Աննայի հետ մի քիչ լկստվենք, դու էլ էլի կողնում կոֆե էպի, հա? Եվ դրանից հետո ավելի մանրամասը ասելով, որ այսպես ենպես, հետո առաջին աղջիկը հենց մենք դիտարկում ենք, նաև շատ նման է Գրզոին,
Հենց այդտեղ Վազգեն Սարգսյանը սրան կզեսնում և վրան փիշիկ է անում Նիկոլի վրա։ Նիկոլը այստեղ ոչ միայն հայերից է զզված և առհամարված և փորձում է վրեժ լուծել, նաև իր ընտանիքից, նաև նրանց աննայս պետք է վրեժ լուծի, քանի որ օտար լակոտներին նա այդքան պահել է։ Իսկ եթե Նիկոլը պոժը աներ, ապա գրզո մրզո սրա պոչը խուզելու է։ Սա է նաև էստեղ։ Աշոտիկը դա Արզումանովից է, Արզումանովից։ Իսկ այս երրորդը և չորրորդը չգիտեմ, ասում են չորրորդն է միայն Նիկոլից, և Նիկոլը թքած ունի սրանց վրա, դրա համար այդ երկու օդաչուներին բերել է Հայաստան, որպեսի դրանց միջոցով փախչի։ Իմիջալյոց այդ օդաչուներին կարող եք չգտնել հյուրանոցներից որևէ մեկում, միգուցե արդեն տուն են վարձել, նորից ստուգեք, եթե ձեր հարևանությամբ կան Միշա Սարոչկին և Արտուր Մալինով կամ երկուսն էլ բարեկասմ ֆիգուրայով, երկու երիտասարդ, մեկը բաց, մեկը մուկ, որոնք իրար հետ են քայլում, այդ դեպքում կհասկանաք, որ դրանք են, և կարող եք բռնել տեղում այս ամենը, նույնպես պարզ է։ Եթե իրականում ԱԱՑ-ը, ապա դա կհասկանա, կբռնի դրանց և կհասկանա։ Իմիջալյոց երկուսին էլ տվել են $20,000 մոտ փող, սամորացը ասեմ, որպեսի հասնեն Հայաստան նորմալ հագուստով և այլն, իսկ անցակետից անցնելուց հետո, որոշ ճանապարհ մի 5-6 կիլոմետր անցնելուց հետո, նրանց դիմավորել է Toyota կարգի մուգ գույնի առանց համարանիշների լիմուզին, որով տեղափոխվել են նրանք աստված գիտի թե ուր։ Այսքան է այս ուղությամբ, և հասկացեք, որ երկուսն էլ փախչող են, բայց այդ ժամանակ նրանք նախ արյունայեղություն կստեղծեն, հետո ոչ թե կառավարական, այլ ինչ-որ մի պատահական մեքենայով կծլկեն օդանավակայան, որտեղ որ այս երկու ինքնաթիռներն են, և այդտեղ կկատարեն իրենց սև գործը, երբ որ նույն պահին իբր մլիցեքը պաշտպանում են Նիկոլի Կամարոյի որը, և հենց այդ ժամանակ կլինի արյունահեղություն, իսկ նրանք արդեն, երբ որ կհասկանան, թռել են Հայաստանից, դա արդեն ուշ կլինի, քանի որ միայն այդ չորսն են դերակ լինելու, թե որ պահին ինչպես են նրանք թռչելու Հայաստանից։ Սա ասեցի նրա համար, որպեսի նաև ուշադիր լինեք, թե ինչպես է նա իր փախուստը կատարելու։ Եվ այսօր, երբ որ նստել են մեխին խփելով կամ ջուր ծեծելով, որ Նիկոլը էս թվին էս է ասել, Նիկոլը էն թվին էն է ասել, միայն մեկ արտահայտություն է, որ Արարատը հանին, կամ մեկ արտահայտություն, որ Արցախը Ադրբեջան է և վերջ, դրանք բավական էր, որ հենց այդ ժամանակներում, կամ 5000-ին կարող էի զոհ չտալ, հանձնել այդ շրջանները, որը Պուտինն ու Լավրովն էին առաջարկում, և դա նույնպես այս թեմայից է։ Այստեղ Նիկոլը և Արոն շրջանցեցին և Պուտինին և Եվրոպային, իբր երկուսին էլ հնազան ծառայում են, և ստորացնելով հայ ազգին, միևնույն ժամանակ ծառայեցին Ալիևին և Էրդողանին, հիմնականում Էրդողանին ծառայելով, ոչնչացեցին նաև Հայաստանի այսօրվա ունեցած տարածությունները և մարդկանց խեղաթյուրելով։ Իրականությունը այդպես է, եթե արևմտամետներն ասում են Պուտինն ասեց այսպես արա, դրա համար է Նիկոլն արել, իսկ պուտինականները արևմուտքը այսպես ասավ կամ այսպիսի քարտեզ գծեցին, դա սխալ է, երկուսն էլ սխալ է։ Հենց Նիկոլը և Արոն խաղացել են այդ դերը։ Նորից կրկնություն չլինի ասել է, և ես երևի 1-2 տարվա առաջվա ֆիլմերում էլ ասել եմ, որ Արոյին
Ստուգեք, տեսեք, որ նա մուսուլման է, նա հայ չէ ծագումով, նույն է, Նիկոլի տվյալները արդեն տվել եմ 1000 անգամ, չեմ փորձում այստեղ արտահայտել, ճիշտ է, Նիկոլի կնիկը ջհուդ է, բայց այստեղ կնիկը նաև ստացել էր Աննան իր հրահանգները, բայց Նիկոլը նաև Աննային շահագործեց թուրքական նպատակների համար Ստամբուլյան իր եղբայրների, որոնց հետ նա մեկն միշտ հանդիպում է Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդերձ մասոնական այդ խմբերի, նա նաև գցում է այստեղ Աննային, քանի որ Աննան իր պոռնկության նաև գցել խայտառակել է Նիկոլին, Նիկոլը այստեղ փրկում է միայն իրեն և Արոյին, Արոն կարող էր այստեղ էս խաղի մեջ չմտներ, բայց նրան իր երկրի Թուրքիայի կառավարությունը արդեն հրահանգել էր, որ Նիկոլի հետ պետք է աշխատես, դրա համար Բագրատ Սրբազանի այդ միտինգավորներին ավելի շատ ծեծ ու ջարդի ենթարկեցին հենց այդտեղ, երբ որ Արարատ Միրզոյանի մոտ էր գնացել Բագրատը, և Բագրատը այստեղ սխալվում է ասելով, որ Նիկոլը քեզ այստեղ էլ գցում է, ոչ, Նիկոլ Արոյի ոռնել էր այստեղ պաշտպանում, քանի որ հայերի ձեռքը չհասներ սրան, և միևնույն ժամանակ իր, եթե հասներ, սա ամեն ինչ կարող էր վախից կամ մարմնական ուժեղ ցավերից ծակվել, և Նիկոլը այդտեղ քաշված էր, իսկ երկուսը մեծ արյունահեղություն, անորոշություն կստեղծեն ու այդ պահին կթրչեն, այս թեմայով։ Իսկ եթե մենք անցնում ենք Մլիցեքին, ապա Մլիցեքի տասը մեզ քանը, կոմունիստների ժամանակվանից և մինչ օրս, երբ որ անեկդոտներ են պատմում, ապա բժիշկը, երբ որ մի բարեկիրթ զարգացած տղայի ուղեղը հանում են գլուխը վիրահատելու, նորից տեղը դնելու, երբ որ թեփ են լսնում, քանի որ շուն այդ պահին ուղեղը ուտում է, հայրն ասում է, ոչինչ, ոչինչ, բժիշկ ջան, գոնե այդպես տղաս կապրի, մլիցակ աշխատի հիմի։ Դիմ էլ դուք հասկացեք, որ բոլորդ անուղեղ, անվողնաշարավոր տականքներ եք, միայն 200-300 դոլարով վաճառող տականքներ եք, և դուք ես պահին փոխանակ ընկնեք փողոցները, գտնեք այդ երկու օդաչուներին, թե պետ էդ աղջիկը չի հասրել նրանց լուսանկարել, հենց դա կլիներ ամենագեղեցիկ պահը, ապա դուք կանգնել եք Բագրատի դեմը և պաշտպանում եք թուրք ծագումով Արոյին և ադրբեջանցի իր պոռնիկ մորից ունեցած բիչ Նիկոլին, և որ ձեր երկիրն է քանդվում, և այստեղ բոլորդ էլ նայեք, և այստեղ նաև այս պոռնիկները, թատկապես սա, հիշեք, հիշեք, և բոլորդ լավ դիտարկեք այս ֆիլմը, թե այստեղ ինչ եմ ասում. Սրանից 3 օր առաջ տղաները զանգում են, որ մի մլիցա է հայտնվել, եկել է եղբոր ընտանիքին տեսնելու Գերմանիայում, Հանովեր քաղաքում, որը մլիցայությունից դուրս է եկել, բայց իրականում դուրս չի եկել, եկել է, որպիսի հանձնվի այդտեղ, և աղբորը պատմել է, որ Հայաստան չկա, Մլիցեքը բոլորը անասուն են, բացի դա Նիկոլը Հայաստանը արդեն տվել է, ես չեմ կարա այնտեղ մնամ, բացի դա այնտեղի տղաներից մի երկուսը սրան նկարում են գաղտնի, ուղարկում մյուս հայրին, ուղարկում է Երևան ճշտում, որ սա Մլիցա է, և ծեծող Մլիցեքից մեկն է, սրան շան տուր են տալիս, բացի շան տուրը տալուց հետո, այսօր և ամբողջ կյանքում պետք է ապրի պադվալներում միայն սև հաց և կեղտոտ, եթե ջուր է գալիս տանիքից անձրևաջուր, այդ ջուրը խմելու։
այդ ձևով մինչև սատկի, նույնը ձեզ է սպասում։ Մենք էստեղ պատրաստ կանգնած ենք ձեր լոթի լակոտ տղա ձեր կոչվածներին, որպեսզի էստեղ թիմավորենք, ցանկացած ձեր մլիցեքին։ Հետո չասեք, որ ես հրաման կատարող էի, ես շարքային էի, գնդապետը սա է, փո գնդապետը սա է, բոլորդ էլ նույն ճակատագրին եք արժանանալու։ Եվ հիշեք, որ բոլորի դիմագծերը, նկարները բոլորին տել լավ ունենք, բացի դա նաև ունենք բոլորի տվյալները հենց ձեր մինիստրությունից, թե որդ ով է։ Եվ սա ձեզ պետք է դաս լինի, որպեսզի հասկանաք, որ դուք փախչելու տեղ չունեք։ Այժմ նաև մեկ այլ գլխավոր հարցի։ Ես միշտ ասում եմ, եւ դուք հետաձգում եք դա, պետք է գնալ Անգլիայի դեսպանատան դեմը կանգնել, հրավիրել այս անձնավորությանը դեսպանին, կամ բացի դա նաև ասել, որ մենք գիտենք այս ամենը առան ձեր թագավորի համաձայնության աշխարհում տեղի չի ունենում, ինչպես նաև Հայաստանի ներքին թե արտաքին թշնամիները։ Մենք արարիչ ազգ ենք, եւ թող ձեր թագավորը իրեն թագավորի նման պահի, եւ թույլ տա մենք արքայաբար մահանանք։ Ինքն էլ է արքա, միգուցե իրեն էլ կա նույն ճակատագիրը, եթե ոչ այսօր, ապա իր թոռներին կամ ծորներից մեկին ինչ որ ժամանակ։ Եվ ասեմ, որ եւ 15 թվականը, եւ 1000 տարի առաջ, եւ դրանից առաջ արաբների հարձակում Հայաստանի վրա, եւ այլն, բոլորի հեղինակը դուք եք, պատվիրատուն դուք եք, եւ դուք եք կազմակերպիչ։ Սա պետք է ասվի։ Իսկ մենք որքան էլ միտինգ անենք ռուսներին, թուրքերին, ազերիներին, թե Եվրոպային գցենք, թե բարձրացնենք, սա միևնույն է, ոչինչ չի տալու։ Հենց պատվիրատուին է պետ բացատրել, ասել, որ մենք գիտենք դու ով ես։ Այժմ Բագրատ Սրբազանի մասին հարց եք տվել, թե ինչի Բագրատ Սրբազանին չեմ սիրում։ Բագրատ Սրբազանը զարգացած ազնվություն, ոչ թե չեմ սիրում, այլ այս օրերին լսելով նրան, նա հայերի մեջ արտնասնում է նա, որը կամ մեր մեջ, ձեր մեջից հանել են Լևոնը, Սերժը, Ռոբերտը, Նիկոլը։ Իմ մեջ կա այդ ամենը, եւ 1000 տարի է լասնի նորից մահանամ, նորից իմ մեջ է մնալու, ինձ հետ է մահանալու, ձեր մեջ չկա։ Եւ ճիշտ է անում նաեւ, որ բացատրում է այդ ձևով արժեքները, արժեքները եւ կյանքի ապրելու իմաստը։ Եթե ես մի առանձին ֆիլմ կներկայացնեմ, որը կդիտեք, եւ այստեղ հարց է, ինչի, քանի որ ես աթեիստ եմ, դրա համար քարկոծում եմ Բագրատին, ես Բագրատին չեմ քարկոծում։ Բագրատը այսօր չունի հենարան, առաջին օրը կարծում էր ունի հենարան, բայց առաջին օրն էլ Բագրատը չուներ հենարան։ Բագրատի ժամանակը հետո շատ է, եւ կրկնություններն էլ են շատ Բագրատի։ Պետք է կրկնությունները լինեն քիչ։ Հիմա կասեք, ես էլ եմ կրկնում շատ բաներ, ես ձեր մեջ մտցնելու համար եմ դա անում, իսկ Բագրատը ամեն օր պետք է նրան պատրաստեն եւ տան մեկ այլ նորություն ասի։ Եվ այստեղ ես նորից անդրադառնամ եւ սրանց, եւ սրանց լրփի լակոտներ, հիշեք, Արցախն էլ ուներ նման մլիցեք, եւ Արցախի մլիցեքը այսօր Հայաստանում ոչ մեկն է։ Սա վերաբերվում է ձեր բոլորիդ, եւ վերաբերվում է պաշտոններ ունեցողներիդ, գործեր ունեցողներիդ, հարստություն ունեցողներիդ։ Նիկոլը գնացող է, Նիկոլը օտարերկրյա լրտես է, եւ նա ազգությամբ հայ չէ, որ կողմից։ Նույնը Արարատ Միրզոյանը, Արո Միրզոյևը։ Եվ հիշեք այսքանը, որ
դուք դրսում ոչ ոք է, ոչ ոք, մենք դրսում երկար տարիներ ենք, ամեն մեկս ինչ-որ մի բան ստեղծել ենք կամ մի բանի հասել ենք, իսկ դուք ոչ ոք եք, մտնելուն պես արտասամման ձեզ հայերը փնտրելու են միայն ձեզ, ձեզ դատավորներ, դատախազներ, այդ կեղծ հարուստներ, Լևոնի, Գագիկ, Ծառոքյան կոչված Դոդիկը, Լֆիկը եւ այլն, ձեզ ենք ման գալու, ձեզ ամեն տեղ ման են գալու եւ ձեզ ենք ոչնչացնելու, քանի որ դուք ոչնչացնում եք մեր երկիրը, Նիկոլը ինքը իրենից ոչինչ չի ներկայացնում, ոչ էլ Արոն, դա ձեզնով է, Նիկոլ եւ Արոն, հիշեք այսքանը, հիշեք եւ նաեւ հիշեք Արցախի մլիցեքի գործարարների եւ բոլորի ճակատագիրը, այնտեղ հողեր գնացներ, տներ կառուցածների ճակատագիրը, նույն ճակատագրին դուք եք արժանանալու, այսօր որ հակել եք այս համազգեստը եւ այստեղ կանգնել, դուք իրականում ոչ ոք եք, կստանաք վերևից սրահանք ազգին մորթել, դա էլ կկատարեք, իսկ դուք արդեն մորթված եք դրսում, իմացեք դա, մենք կանք, մենք չենք վերացել, մենք դեռ դրսում կանք եւ ձեզ ենք սպասում։ Բագրատը այստեղ պետք է շեշտեր այս ամենը, որ տեսակ Արցախի ոստիկանների, հարուստների, դատավորներ, դատախազներ, ազգային ժողովի ղեկավարներ եւ այլն, քաղաքապետեր, մարզպետներ եւ այլն, նրանց ճակատագիրը, նույնը ձեզ է սպասում, նույնը ձեզ է սպասում, Նիկոլը տանում է կրախի երկիրը, եւ Բագրատը հենց շեշտը պետք է դնի սրա վրա, հենց մլիցեքի, հարուսների, գործ ունեցողների, պետական գործերում աշխատողների բոլորի վրա, եւ ցույց տա եւ բերի Արցախի այդ նման տիպի անձնավորություններին եւ ասի, խնդրեմ, սրանք այսօր էստեղով են, ոչ ոք, նույնն է դուք դրսում ոչ միայն լինելու եք, ոչ ոք, այլև դրսի հայերը ձեզ գրկաբաց սպասում են, թե ոնց են ձեզ սատկացնելու, ոչնչացնելու ձեզ, ձեր ընտանիքները, ձեր ընտանիքները ձեր առաջ, հետագայում ձեզ, հասկացեք այսքանը, հասկացեք, մենք վրեժխնդիր ենք, մենք վրեժը այսպես չենք թողնում, իսկ դուք միայն կատարող ոչխարներ եք այս մլիցակոչվածներդ, այս սրանման աննասումներից բռնած, երկու բառ հարցնես, նա նույնիսկ չգիտի, թե իր պաշտոնը ինչ է նշանակում, իր պաշտոնին համապատասխան անձնավորությունը ըստ Հայաստանի օրենքների իր մասին ինչ է կատարելու եւ ինչ չի կատարելու, նույնիսկ դրան չեն տեղյակ, եւ հենց դրա համար պետք է ձեզ սատկացնենք, այստեղ արդեն Հայաստանում մեկդ մեկի ճանաչում եք կամ մեկդ մեկի օգնում, այստեղ հասկացեք, օգնություն չկա, այստեղ ճիշտ ու սխալն է աշխատելու, եղել ես, շարքային ես, կանգնել ես այստեղ, ուրեմն դու էլ պետք է սատկես, այս 30,000-ը ձեր ընտանիքներով, 150,000 դրսում մենք պետք է սատկացնենք ամեն օր, մինչև ձեր քոքը կտրվի, երբ որ ձեր քոքը կտրվի, մենք կարող ենք նորից Հայաստանը հետ բերել, բայց առաջին հերթին ձեր քոքը պետք է կտրվի, որպեսզի մենք կարողանանք առաջ անցնել։ Եվ Բագրատին նորից անդրադառնալով, ասեմ, որ Բագրատի մոտ արդեն շատ մարդիկ չեն հավաքվում, ինչն է պատճառը, պատճառը նա է, որ մարդիկ վախենում են, որ Բագրատի մոտ հավաքվեն այս տականքները, այս տականքները, հիմա այս պորնիկների մասին ասեմ, ազգությունները եւ այլն, ամեն ինչ էլ ասել եմ սրանց մասին ձեզ, բայց այստեղ հարցը սա չէ, ինչի՞ չէ այս տականքը հայրը խոսում, Նիկոլի հենց այս օրերին կամ Բագրատի այս օրերին ասի, Նիկոլ, զենքերդ վայր դիր, դեկուս սրանք, սրանք ունեն բացի մեկ անձը ազգային ժողովում ենքան մարդ, որ կարող են հրաժարվել մանդատները ցած դնել եւ դուրս գալ, այսինքն եթե են դիմությունը մանդատները ցած է դրել դուրս է եկել, ժողովրդի
արտոնությունները, ժողովրդի հնարավորությունները և ժողովրդի արդարացումը, որ թեկուզ ռազմական ճանապարհով վերցնի իշխանությունը, արդարացված է, քանի որ մնում է միայն իշխող կառավարությունը, և դա աշխարհի և բոլորի համար հասկանալի է, որ այս երկուսը դուրս եկան իրենց անդամներով, մնացին միայն Նիկոլը։ Եվ այս պորնիկի մանկլավիկները նորից հաչում են Նիկոլին արդարացնելով և այլն, և սրանք էլ իրենք նորմալ խոսալու ոչինչ չունեն։ Այսինքն դուրս է գալիս, որ այս չորսը միասին նույն բանդան են։ Եթե նույն բանդան չեն, ապա պետք է այս երկուսի այդ 35 ձայնը, ինչ է, դրանք դուրս գան անմիջապես։ Եթե դուրս չեն գալիս, այսինքն երևում է, որ սրանք նույն բանդան են, այս ամենը խաղը։ Եվ այստեղ Բագրատը շեշտը պետք է դնի այլտեղ, նախ շեշտը պետք է դնի նրա վրա, այսինքն ոչ թե Բագրատը, կաթողիկոսը պետք է ասի, մանդատները ցած դրեք և դուրս եկեք հանուն հայերի։ Եվ այստեղ նաև շեշտեմ, բացի դա, նաև կարող են ստիպել, որպեսզի նաև ԿՊԱ-ականները ցած դնեն որոշ մարդիկ, և այդպիսով հարցը կլուծվի։ Եվ այստեղ ձեր տված հարցը, որ ես աթեիստ եմ, ինչ եմ, նաև սա դիտարկում, որ Բագրատը հավթի։ Այստեղ աթեիստի կամ ոչ աթեիստի հարց չէ, ես նորից եմ կրկնում, եթե մենք ցանկանանք, կարող ենք ամբողջ աշխարհին ռմբակոծել, ցեխը գցել, որ իրականում Աստված չկա, բայց քանի որ մեր ազգը ստիպողաբար 301 թվականին ընդունել է այս կրոնը և մենք ենք այս կրոնի առաջամարտիկը, ապա այստեղ սա պատմություն է, մենք մեր պատմությունը իրավունք չունենք ջնջելու։ Եվ սա պատմություն է, և աշխարհը պատմությունով է մեզ ճանաչում, և մեր տարածություններն էլ նույնպես նաև մեր պատմությունով, թե որտեղ ինչ եկեղեցիներ, որ դարերում կառուցել ենք։ Սա է հարցը, սա է հարցը։ Իսկ եթե ամբողջ ազգը ընդունում է, որ ինքը քրիստոնյա է և պետք է մնա, դե թող քրիստոնյա լինի և քրիստոնյա էլ մնա, սա ինձ չի խանգարում, դա ձեր իրավունքն է, ձեր ցանկությունը, ձեր մտածելակերպը։ Եվ այստեղ Բագրատը ունի միայն մեկ շանս հաղթելու։ Նախ պետք է դիմի այս երկուսին և սրան էլ ասի, ինչի չեն նախագաները խոսում, որ Նիկոլը ցած դնի, Նիկոլը ճիշտ է, թե սխալ, հենց դիմի իրենց, պատասխանեք Բագրատի հարցին, կամ Բագրատը ներկայացնում է ամբողջ ըմբոստացած ազգին, պատասխանեք, Նիկոլը ճիշտ է, թե սխալ, և Նիկոլը պետք է վայր դնի, թե ոչ, երեքդ էլ պատասխանեք, որպեսի ազգը տեղյակ լինի, թե իրականում ինչ է։ Իսկ եթե սրանք կամկամեն և այլն, այսինքն բոլորը նույն ամանում են եվվել, նույն պղնձում եվված նույն տականքներն են։ Իսկ եթե ցած կդնեն, ապա նրանք կարդարացնեն իրենց, հետո միլիարդները կվերադարձնեն Հայ ազգին։ Իսկ հակառակ դեպքում Բագրատին մնում է միայն մեկ բան՝ ոստիկանության կամ զորքի ուժեղ ազնվորությունների միջոցով, որպեսզի նրանք կարողանան ռմբակոծել գիշերով, թե Նիկոլի հետ Հանգստյան տուն է, թե ինչ է դա, կամ ցերեկով հենց հրապարակը ռմբակոծել, և ոչնչացնել Նիկոլին նույն ազգային ժողով հետ, երկու շենքի սարքել ավելի հեշտ է, քան ամեն օր մեր հայրենիքից ինչ-որ մի քանի 100 կամ 1000 կիլոմետր Նիկոլը կտրելով տալիս է օտարներին։ Սա է, իսկ այս ամենը, ինչ որ մարդիկ հավաքվում են, և մարդիկ չունեն էլ, երբ որ նայում ես դեմքներին, նրանք չունեն վրեժառության, վրեժխնդրության որևէ մեջները արտացում, միայն մի քանի օքեն, մի քիչ Բագրատը, մի քանի
երիտասարդներ, տարիքով մեկ մարդ, որոնք արտահայտվեցին, որ սա վրեժխնդրության հարց է, ազգի պատիվ է, իսկ մնացածը լուր է, և ազգը դուրս էլ չի գալիս փողոց այս ամենը ոտնատակ տալու, և մլիցեք ինչ որ տեղ նրանք ունեն արդարացում, որ եթե հավաքվի այնքան մասսա և իրականում կատարվի նա, որ պետք է գրավեն կառավարության տունն ու ազգային ժողովը, ապա այդ դեպքում միգուցե մլիցեքը միանան, միգուցե այստեղ նրանք էլ են զզված, թեպետ նրանք կարող են մեկ ամիս առանց փողել մնալ, երբ որ դուզգային և հենց իրենք, ինչպես Նիկոլի ժամանակ էր Սերժը ստիպել և նրանք գրաժդասկի հակած, քաղաքացիական հագուստով կարողանում էին Նիկոլի այդ շարքերը լրացնել, իբր 100,000 մարդ է հավաքել, նույնը կարող են այսօր այդ մլիցեքը անել, դրա համար մլիցեքը թեկուս բոլոր այն պաշտոնյաներ և այլն արդարացման միջոց չունեք, դրցում դուք սատկելու եք, միակ ձեր ճանապարհը միանալ այս ազնվությանը, իսկ այս ազնվության մասին թե նա լրտես է, թե ինչ է, դա ինձ համար կարևոր չէ այս պահին, կարևորը նա է, որ ամենատականք ազգին վարկաբեկող Նիկոլին հեռացվի, դրանից հետո նոր ազգը կարող է ազատ շունչքաշել և մտածել իր քայլերի մասին։ Իսկ եթե մտածում եք Ռուսաստանն է ավելի պոռնիկ, Անգլիան, ԱՄՆ, թե Եվրոպան, ապա պոռնիկների մեջ տարբերություն չկա, բոլորն էլ պոռնիկ են, բոլորն էլ ունեն իրենց շահերը, մենք պետք է ունենանք մեկ շահ, մեր տեսակը երկիր մոլորակում պահպանելու, այլ շահ հայ ազգը չպետք է ունենա, մեր տեսակը և այն հողում, որտեղ մեր նախնիները ծնվել են, դա է մեր հայրենիքը և մենք հենց դա պետք է պահպանենք։ Եվ այստեղ նաև միտինգներում կարող եք հնչեցնել նաև այս արտահայտությունը, մենք ունենք այդ ազնվորությունները արդեն 4 օրի, մեկը օֆիցիալ ԱՄՆ-ում է աշխատում, կարող եք նրան վերցնել, մեր հողի կամ Ադրբեջան կոչվածի հողի, Թուրքիա կոչվածի հողի, հայի գենի և ստորգետնյա ջրերի գենը, դա նույն գենն է, այսինքն սա մերն է, ոչ ոք չի կարող դա ժխտել, որ դա մերն է, բացի Նիկոլից, Նիկոլա տեսակներից։ Եվ շեշտեմ նաև ես երկու օրը այդ նոր պաշտոններ ստացածները թե մլիցեք, թե զինվորականների մեջ, ձեր այդ ուսադիրները հանելու ենք ձեր ընտանիքին տանք, որպիսի ես ալյումինե նաև նշանների հետ լապեն, մինչև չլապեն, հետո նոր ձեզ ոչնչացնենք, դա դուք ստացել եք հայրենիքը ծախելու համար, իսկ հայրենիքը ծախու առարկա չէ, հիշեք ես կանը։ Եվ Բագրատը պետք է սրընթաց քայլերի դիմի, չմերցնի այս ամենը, որովհետև մարդիկ գումարներ են ծախսում գալով, ժամանակ են ծախսում և մարդիկ հոգնում են, սա պետք է լինի կազմակերպված և միանգամից մեծ հավաք, իսկ այս տիպը, սա եսի նկատի ունեմ են միշտ, այս տիպը արդարացի չէ, բացի դա Բագրատի մոտ պետք է հավաքվեն նաև ձեր ասած են, որ բոլորը տասում եք հերոս տղաները մեր հայ, այն հերոս տղաները, որոնք տանը գաղտնի զենք ունեն, նաև պատրաստ լինեն Նիկոլի արյունահեղ ընդհարումից, որպիսի մլիցեքի պոչը խուզեն, եթե դա չանեք, ապա ոչ մի հեղափոխություն ոչ մի փոփոխություն չի լինի, և Նիկոլը սկուտերի վրա այդ ամենը կհանձնի, այսքանը։